Պոեզիայի համաշխարհային օրը մարտի 21-ին են նշում, ինչը չի խանգարել, սակայն որ Արցախի պետական համալսարանում պոեզիան անդրադառնան ապրիլին, նմանավանդ որ հիմնական թեման ապրիլյան պատերազմի արձագանքն էր պոեզիայում։ Չնայած ընդամենը 1 տարի է անցել այդ տխուր օրերից, սակայն արցախցի բանաստեղծները հասցրել են ստեղծագործել այդ թեմայով։ Բանասիրական գիտությունների թեկնածու Զարինե Սարաջյանն է վերլուծել նրանց ստեղծագործությունները։ Բոլոր ժամանակներում էլ պատմական կարևորագույն իրադարձությունները իրենց գեղարվեստական արտացոլումն են գտել գրականության էջերում։ Ապրիլյան օրերին Արցախի գրողները ստեղծեցին գեղարվեստական գործեր, որոնք յուրատիպ ուղերձներ են հղված մի կողմից սահմանի սխրանքներ գործող զինվորին, մյուս կողմից իրադարձություններին հեռվից հետևող միջազգային հանրությանը և ընդհանրապես մարդկությանը։ Ռուս պոեզիան առանց Աննա Ախմատովայի պատկերացնել հնարավոր չէ։ Նա ոչ միայն մեծ բանաստեղծ էր, այլև թարգմանիչ, ով փայլուն թարգմանել է Դանիել Վարուժանին ու Չարենցին։ Ախմատովայի ու Հայաստանի կապին է անդրադարձել ռուսաց լեզվի և գրականության ամբիոնի դասախոս Իննա Ադամյանը։ Մեզանում քիչ հայտնի ու քիչ ուսումնասիրված իռլանդական ազգային գրականությանն էլ Աննա Դոլուխանյանն է անդրադարձել։ Միջոցառումը դպրատուն արվեստատունն է կազմակերպել, այն արդեն 30 տարվա պատմություն ունի։ Ուսանողության հետ դպրատունը բավականին շատ հետաքրքիր միջոցառումներ է կազմակերպել, հրավիրել է գրողների, արվեստագետների, թատերական ներկայացումներ են կատարել, արագեղեցիկ բեմադրություն են կատարել, ու այսպես շարունակվում է, նրանց հետ զորամասեր եմ տանում, զինվորների հետ ենք հանդիպում, նամակագրություն է կատարվում, այնպես որ այս խմբակը իր միսիան, իր առաքելությունը պատվով է կատարում։ Արցախում պոեզիայի նկատմամբ առանձնահատուկ վերաբերմունք ունեն տարածաշրջանում առաջին պոեզիայի փառատոնները մեզ մոտ են կազմակերպել։ Արցախի պետական համալսարանն էլ պարբերաբար նման միջոցառումներով է կարևորում չափածո տողը։ Արցախցի գրողները, բանաստեղծները ոչ մի քայլ հետել չեն մնում համաշխարհային մշակույթի ներկայացուցիչներից։ Այնպես որ ոչ միայն ռազմական տաղանդը, ոչ միայն արվեստի տարբեր ճյուղերը, այլև պոեզիան հաղթարշավ է ապրում արցախական երկրում։ Մարինե Մկրտչյան, Աշոտ Գասպարյան, օր։